Παρένθεση είναι λίγο μου. Այսօր մեկում նալի օր է. Ռուբեն Մխիթարյանը, որ ասում էր ամեն օր զարթնում եմ եւ հիշում եմ եւ մտքումս բոբախում է նոյեմբերի 9-ը, նույնն է իմ մեջ. Ցավը, բայց ոչ միայն ցավ կորուստի համար. Միշտ ինձ հարց էի տալիս. Բայց կկարողանանք նորից վերածնվել, վերականգնվել, որտեղ շենք կառուցելը չի վերականգնվելը, վերականգնվելը ոգին է, կկարողանանք այդ ոգին վերականգնել, այսօր դուք ապացուցեցիք, որ մենք արդեն վերականգնվում ենք, բանակը արդեն վերականգնվում է, բեկումնալի է նաև այն իմաստով, որ արդեն ընթացքը գնաց, արդեն գրեթե ամբողջ ժողովուրդն է այստեղ, այստեղ տներում արդեն բոլորն են ները, նույն ոգևորությամբ, երբեմն ինձ ասում են մոլորվածներ, այդ բառը չեմ ընդունում, չեմ ընդունում են մարդկանց, ովքեր որ պատերազմը պարտվելուց հետո շարունակում են մնալ մոլորված, այս ժողովուրդն է, որ պիտի նորից վերականգնի Հայաստանը, ստեղծի բանակը, նվաճի Արցախը, իր հզորությունը ցույց տա, գիտեք, այս պայքարը ոչ թե մենք վատ ղեկավարին ուզում ենք փոխարինենք լավ ղեկավարով, ոչ, մենք վատ ղեկավար չունենք, մեր երկիրը նվաճել են թշնամիները, ես այն օրը, որ Նիկոլ Փաշինյանը դարավ վարչապետ, ինքս ինձ համար գրառում արեցի, իմ համար ամենամեծ ոգևորիչ ուժը դա Չարենցի երկիր Նաիրի նախաբանն էր, որտեղ գրում է, որ մեր ժողովրդի աչքերին բոց կլտում է Նաիրի երկրի գաղափարը, բայց երբեք չի իրականանում, գրեցի, որ արդեն վերջ, Նաիրի երկիրը չի իրականանալու, որտեղ նոր միատ հսկայական ցնցում պիտի լինի, որից նորից հնարավոր լինի Նաիրի երկիրը վերակառուցել, այդ ցնցումը ցավոք սրտի եղավ. Եվ մենք հիմա պիտի ոչ միայն վերականգնենք նախկինը, մենք ավելի բարձր մակարդակի պիտի հասնենք, մեր սխալներն էին, մեր վրիպումներն էին, մեր հանցագործություններն էին, որ բերեցին նրան, որ թշնամին գրավեց Հայաստանը, եվ եթե մենք նույն ձևի շարունակենք, էլի թշնամիներ կգրավեն Հայաստանը, մենք պետք է վերածնվենք մի հատ նոր մակարդակով, նոր իրար սիրելով, նոր երազանքներով, նոր ձգտումով, մեծ գաղափարների, մեծ սկզբունքների և ոչ միայն գոյատևելով, նա որ չի ձգտում մեծ նպատակի, չի կարողանում նաև գոյատևել, և այսօրվա օրը ցույց է տալիս, որ այդպես լինելու է, բայց մենք շատ աշխատանք ունենք, չասենք, որ բեկումը եղավ, հանգիստ գնանք տուն, դուք գիտեք, որ Նիկոլ Փաշինյանը նորից է թուղթ ուղարկել է Հանրապետության նախագահին, նախագահն երեք օր ժամանակվա ընթացքում պետք է պատասխան տար, ամուրը կանգնած, բայց իր ամրությունը կախված է նաև մեր ամրությունից, ինչքան ամուր մենք այստեղ կանգնած լինենք, այնքան ամուր կլինի նաև ինքը, այնքան ամուր կլինի նաև բանակը, հետո հարցը անցնելու է սահմանադրական դատարան, մենք պետք է կանգնած լինենք, որ սահմանադրական դատարանը ամուր ձևով պաշտպանի մեր բանակի, մեր ժողովրդի, մեր ազգի շահերը, դա նորից մեզանից է կախված, հարգանքով վերաբերվելով բոլոր այդ կառույցներին, բայց եթե մեջքը դադարք է այդ կառույցները կարող է չդիմանան, ուրեմն մենք պետք է ապահովենք դա, մենք պետք է ապահովենք, որ այստեղ արդեն շրջաններից գալիս են, ամբողջ Հայաստանը պիտի ոտքի կանգնի, անխուսափելի լինի իր գնալը, և որից հետո պետք է քննարկենք, այդ ինչ ձևով եք անդրդիրեցին մեզ, այստեղ և Արցախի հարցը կար, և Հայաստանի հարցը, եթե ուզում ես գրավես Արցախը, նախև առաջ պիտի գրավես Հայաստանը, դրա համար իրանք առաջ գրավեցին աննկատ ձևով Հայաստանը, հետո գրավեցին Արցախը,
դալերի մշակված իրար հետևից գնաց գնացով քաղաքականություններ։ Եվ մենք պետք է հասկանանք նաև ոնց դա եղավ։ Եվ երբեք արջևում դուք չտվեք։ Սա այն հիվանդություն, մենք ընկանք այս վիճակում եւ պիտի դասեր քաղենք։ Սեղ մի մարդ քշելով չի վերջանում արձը։ Մենք դասեր պիտի քաղենք, թե ինչպիսի պետություն, ինչպիսի ժողովուրդ ենք ուզում լինենք։ Ու դրա ցիլը արդեն այստեղ է։ Արդեն մեր մեջ է։ Ես հուզմունքով լսեցի Յուրի Խաչատուրովը, մենք միասին երկար աշխատել ենք պաշտպանության նախարարությունում, որ զինվորականները մի քիչ մանկական բան ունեն մեջները։ Զարմանալի է, բայց զինվորականները մանկական զգացումներ ունեն, որ ասեց ինչ շատ է դուր գալիս ու սկսեց արտասանել։ Իսկապես ազգ, բանակ, հաղ տանը, ազգ, բանակ, հաղ տանը, ազգ, բանակ, հաղ տանը։ Շնորհակալություն ձեզ, ողջույն։ Հակաճ։ Հեռախոսով գրություն ստացա, Արցախի Բերդաշեն համայնքը ձեզ հետ է։ Ողջույն Բերդաշենցիներ։ Հատուկ ուզեցին շեշտել ջավախցիներ, այստեղ նաև ներկա են ջավախցիներ։ Սիրելիներս, ողջույններս։ Ուզում եմ դեմ հրավիրել հայրենիքի փրկության շարժման համակարգող Իշխան Սաղաթելյանին։ Մինչ այդ մի ավելում, մենք այսօր մեր եզդի եղբայրների մասին խոսեցինք, խոնարհում մեր ասորի եղբայրներին, որոնց 9 զավակներ այս պատերազմին զոհ գնացին, սիրում ենք ձեզ։ Ողջույն հարգելի հայրենակիցներ, 9-ը ամուր են։ Շատ լավ։ Սիրելի հայրենակիցներ, իմ գործընկերները շատ մանրամասն բոլոր հարցերին անդրադարձան և խոսեցին։ Ես ուզում եմ անդրադառնալ մեր առաջկա օրերի անելիքներին, նաև որոշ հայտարարությունների, որ հնչել է այդ խելագարի կողմից։ Նախ, քիչ առաջ գերագույն գլխավոր խելագարը այնպես հրապարակում հայտարարել է,